Ներդրման 30-ամյակն այս տարի նշող հայկական դրամը կայացման ինչ փուլերով է անցել ու զարգացման ինչպիսի հեռանկարներ ունի, թեմայով Երևանի պետհամասարանը պանելային քննարկումեր կազմակերպել ուսանողների համար։ Բուհի ներկասերունդը ազգային մեր փողից արդեն բավական երիտասարդ է, այնպես որ տնտեսագիտականի դեկանը հանդիպումը սկսեց պատմական ակնարկով։ Հիշեցրեց ցուրտ ու մութ 1993-ը ու պաշտոնական կուրսը, որով Հայաստանը խորհրդային ռուբլուց անցավ ազգային արժույթին։ Մենք ունենք դոլարի նկատմամբ 14.5 փոխարժեք, որը փաստացի կարճ ժամանակահատվածում, ընդամենը 1-2 ամսում դարձավ 200-ի սահմանը հատեց։ Դրամի կնքահայրերից դահլիճում ներկա էր Բագրատ Ասատրյանը, ում ստորագրությամբ են տպագրվել մեր փողի առաջին նմուշները։ Ասաց, իմացեք, ազգային արժույթի ծննդյան վկայականը անկախության հռչակագիրն է, իսկ դրամով այսօր առևտուրը անելու, տնտեսության հիմքում ունենալու համար պարտական ենք երկրի այն ժամանակվա քաղաքական իշխանությանը։ Երևան քաղաքի նիստում ընդունվեցին այդ դրամ, լումա անունները, բականին բուրըն քննարկումների արդյունքում։ Առաջին նմուշները ևս հաստատվեցին Երևան քաղաքում։ 1994-ից 98 թվականներին Կենտրոնական բանկը ղեկավարած Ասատրյանն այժմ դասախոսում է ԵՊՀ-ում եւ առաջին աղբյուրից ներկայացնում դրամի ներդրման դժվարություններից միջև հիպերինֆլացիա բոլոր փուլերը։ Այսօր հիշեց այն, ինչը հաստատ գրքերում էլ չկա, օրինակ մանդարինի էֆեկտը։ Տնտեսագետներով նեղողակում իրենք պարզում է, այդպես կոչել էին դրամի ներդրման անմիջապես հաջորդած թռիչքային գնաճի կարգավորումը, երբ փոխանակած փողով մարդիկ սկսել էին վերջապես գնում կատարել 94 թվականի նոր տարվա սեղանի համար մանդարին։ Գնաճը զսպելու այժմյան մեխանիզմներից խոսեց գլխավոր դրամատան ներկայիս նախագահը, կանգ առնելով կորոնավիրուսի ժամանակներում վերաֆինանսավորման տոկոսադրույքը կտրուկ բարձրացնելուց մինչև այս գարնանից սկսած իջեցնելու հիմքերի դրդապատճառների վրա։ Քննարկմանը հնչած առաջին հարցը՝ մարդկանց կյանքում թղթադրամ, մետաղադրամ, շոշափելի փողերին փոխարինելու եկող IT վճարամիջոցների մասին էր։ Աշխարհն ուր է գնում, մերոնք ինչ են մտածում։ Կենտրոնական բանկերից շատերը մտածում են սեփական էլեկտրոնային փողը թողարկելու մասին, այսպես կոչված CBDC-ին, հա, Central Bank Digital Currency։ Մենք էլ ենք սկսել ուսումնասիրել այդ հնարավորությունները։ Կարծում եմ, որ շտապելու այդպես շատ կարիք չկա, բայց այնուամենայնիվ մենք որոշակի ռեսուրսներ դնելու ենք սեփական էլեկտրոնային փող ունենալու հնարավորությունը քննարկելու վրա։ Փողը բոլորին հետաքրքրող թեմա է, քննարկումը երկարեց։ Հերմինե Բաղդասարյան, Էդմոնդ Հակոբյան լուրեր։